Արի երեգո սիրելի հայրենագիցներ, բարև ձեզ, ուրախ ենք, որ այսօր գրգին միացաք մեզի։ Դու հուսամ, որ բոլոր դա լավ եք այս COVID-ի վերջին նորություններով, դու հուսամ, որ ամեն մարդ առողջ է, լավ է եւ ապահով է։ Ես ձեզի գգարոտնամ, կարծեմ երկու շաբաթը քիչ մը շատ է, գխնդրենք, որ մեզի սպրում են հետո կամ սպրումի ընթացքին, քրեք, ինչպես կսկաք, եթե գուզեք շաբաթական լավ կամ երկու շաբաթը լավ է։ Ուրեմն, այսօրվա մեր հյուրը շատ հետաքրքրական նյութի մասին պիտի խոսի, որը համացանցին վրա հայերեն լեզուն գենսունակ պահելու եւ միշտ մնայուն լեզու ըլլալու համար փորձված ծերնարկներեն լավագույնն է գրնամսել, որովհետեւ մեծ հոծ աշխատանք է եւ բոլոր դերեկությունները, հոծվածները, պարարանները ամենը մեկ դեղ գրնա ժողվել։ Ուրեմն մենք այսօր հրավիրած ենք Ազնիվ Ստեփանյանը, գարչ գենսակրական մասեմ Ազնիվին մասին, Ազնիվը ծնած է Հալեբ, անշնչնավարտ եղած է ազգային քարին եպե ջմարանը, ավարտած է Հալեբի Բեդագան համալսարանի արևդրական ուսումնարանը, ավարտած է նաև Համասկայինի հայագիտականի քարամյա դասընթացները, եղած է հայրենավանդ ուսուցչուհի հայ ավետարանական պետել երկրորդական վարժարանի մեջ 14 տարի։ Սուրյո պատերազմին պատճառով հաստատված է Հայաստան, ուր վերջերս ավարտած է Երևանի Ապովյանի անվան Պետական Մանկավարժական Համալսարանի Մանկավարժության և Հոգեբանության բաժանմունքը։ 2015-ին կհամագարկե ու գվարե արևմտահայերեն Wikipedia ծրագիրը։ Ուրեմն հրավիրեմ Ազնիվը։ Ազնիվ, բարի եկած ես, շնորհակալ եմ, որ ընդունեցիր մեր հրավերը։ Հայաստան տեղափոխվել ես գետ, ինչպես ծանոթացար Wikipedia-ին։ Բարև Նայիրի, ինչպես ես, ես շատ ուրախ եմ շնորհակալություն հրավերին համար։ Ուրեմն, ինչպես որդուն ներկայացուցիր, 2014-ին պատերազմի պատճառով տեղափոխվեցանք Հայաստան, Երևան, եւ ծանոթությունս որպես գործնական այդ ժամանակ սկսա, բայց նախապես ես Հալեբ եղած ժամանակ ուսուցչություն երբոր գնեի, գոգտվեի Wikipedia-ին, բայց չէի հիդեր, որ աշխատողները ինչպիսի մարդիկ էին, ինչպիսի աշխատանք կդանեին, ինձ համար միշտ հետաքրքրական եղած է, թե ինչպես առաջ եկած է եւ գուզեի գիտնալ, թե ինչպես է աշխատանքի հիմքը եւ այլն։ Իսկ եւ երբեք միտքես չէր անցել, որ օր մարդպես պատահական պիտի հանդիպի մարդոց եւ զիս պիտի հրավիրեն եւ պիտի առաջարկեն իրենց հետ կամավորական աշխատանք մը սկսեմ։ Ուրեմն 2014-ին, երբ Երևան էինք, այսպես հայերեն լեզվի ուսուցչուհիները, դասատուները հրավիրեցին եւ ներկայացուցին ծրագիրը եւ ասին անոնք, որոնք ուզեն գամավորական աշխատանք տանել, գնան միանալ եւ մենք ասպես դասընթացներ պիտի անցնենք ցեզի հետ, որպեսզի բաժվիք աշխատանքին։ Ներողություն, սկսանք։ Ներողություն, շատ կներես, հարցում, երբ որ գսես հրավիրեցին արևելահայերենի բաժինը, թե ոչ արևմտահայերենի։ Այո, արևելահայերենի բաժինը, այսինքն այդ ժամանակ Wikimedia Հայաստանն էր, որ մեկ տարի առաջ հիմնված էր որպես կազմակերպություն, եթե ավելի մանրամասն պետք է գպատմեմ անոր մասինալ, որևան բայց հայ դիգին մգար, որ իրենց հետ որպես գապ, այսինքն կազմակերպության եւ մեր ուսուցիչ ուսուցչուհիներուն հետ որպես կապ ինքը կազմակերպած էր այս հանդիպումը, բայց աշխատանքը Wikimedia Հայաստանին էր, որովհետև իրենք մտածած էին այդ շրջանի աշխատողները Wikimedia-ի կազմակերպության, ասես մտածած էին եւ որտեգրած էին այս գաղափարը առաջ տանել արևմտահայերեն նաեւ Wikipedia հարթակի վրա արևելահայերենի կողքին։ Եվ այսպես մի քանի հանդիպումով բաժություններ ու կացինք Կրաստենյակ, յետքը ջամպարներ դեղի պիտի ունենային եւ մենք կամավոր հետևելու համար աշխատանքներուն արևմտահայ պատանիներուն ներկա պիտի գտնվեինք, եւ այսպես սկսվարավ իմ կամավորական աշխատանքս 2014 թվականի ջամփարին ընթացքին։ Իսկ 15-ին արդեն, երբ որ Գյուլբենգյանը հովանավորեց եւ նույնպես օժանդակեց ծրագիրը,
ընդհանուր, այսինքն ոչ թե միայն գամավորական աշխատանք, ընդհանուր որպես աշխատանք կազմագերվող, ասենք, անձ, Wikimedia Հայաստանի գրասենյակի մեջ, բայց արևմտահայերեն բաժնի համակարգող ես արդեն սկսա աշխատանքի։ Ох, ինչ լավ։ Սկիզ պայսել։ Հա, պախտավորություն է, որ այսին եկել ես Հայաստանի, բա միջավես ասոր… Այո, այդ պախտավորներն մեկն էի։ Լավ, հիմա գնաս միզի պացադրել, թե օրինակի համար ինչ-որ գիտեմ, 4-5 տարի արդեն հոն այդ գրասենյակի մեջ աշխատեցար, բայց հետո զատվեցար և որոշեցիք արևմտահայերենը առանցին user group դարձնել։ Գնանք ադոր մասին այդ պատրաստած սլայդներդ և պատմությունը։ Այո, ես ուզեմ ներկայացնել ընդհանուր շարժումը, որովհետև մարդիկ, երբ որ լսեն Wikipedia, կգարձեն Wikipedia-ն է միայն, բայց այդպես չէ, շատ հսկա շարժումն է և ուզեմ պատրաստած սայքներովս այսպես հերթականությամբ ներկայացնեմ, որ մարդիկ պատկերացում ունենան, թե ինչպես սկսած է և ուր հասած է։ Ահա, ինչպես։ Պատրաստենք։ Այո, ուրեմն, ծանոթանանք արևմտահայերեն Wikipedia-ին, բայց նախ ընդրադառնանք, թե ինչ է ընդհանուր Wikimedian, թե Wikipedian, որովհետև մարդիկ ընդհանրապես կշփոթեն Wikipedia-ի և Wikimedia-ի միջև։ Wikipedia-ն նախագիծ է, իսկ ինչպես սկսած է։ Սկիզբը սկսած է Wikipedia-յով, մարդիկ 1993-ին սկսած են հոդվածներ խմբագրել և այդ հոդվածները դեղատրել առցանց հարթակի վրա, որովհետև մտածած են, որ շատ մարդիկ այդ կարելիությունները, միջոցները չունին հասնելու գիտելիքներուն, այսինքն քիրք չեն գրնարկել, կամ եթե գյուղերում մեջ կապրին չեն գրնարկել, քաղաք երթալ մեծ գրադարաններ այցելել և քիրքեր առնել, ուրեմն պետք է ստեղծվի առցանց հարթակը, որ ամեն մարդ գրնա օգտվել անվճար։ Եվ այսպես սկսած են աշխատանքը, և այս աշխատանքը, այսինքն եթե թվականներուն նայենք 93-ին մինչև 2001 թվական, այդպես ասենք սիրողական ձևով առաջ կացած է, մարդիկ աշխատած են, բայց 2001-ին արդեն պաշտոնապես հիմնված է Wikipedia անգլերենով հարթակը, և հոն մարդիկ սկսած են հոդվածներ դեղատրել։ Իսկ ֆաունդեյշնը, որ Wikimedia-ն է, այսինքն Wikimedia հիմնադրամն է, ինքն է, որ նույնպես կոժանդակ է այս ծրագիրը և ինչպես նաև բոլոր ծրագիրները, որ մշակված են, ասենք, ֆաունդեյշնի Wikimedia հիմնադրամի կողմեն, և այդ հիմնադրամը նվիրատվությունները, որ կհավաքի ժողովրդին կողմեն, այդ հասույթը, գոյացած հասույթը կհատկացնի Wikimedia-ի բոլոր ծրագիրներուն, Wikipedia-ին և այլ ծրագիրներուն, այսինքն մի Wikipedia-ն չէ։ Okay, ուրեմն Wikimedia Foundation-ը գսնանի donation-ներով, հավանաբար մեծ ընկերություններու sponsorship-եր ալունին։ Այո, այո։ Եվ ասիկա American Foundation-ը, չէ։ Այո, American Foundation-ը Los Angeles-ի մեջ կգտնվի, գետրոնը այդտեղ է, և 2003 թվականին։ Ուրեմն Wikipedia-ն նախաբես եղած է, հետո եղած են Wikimedia-ը։ Հետո Foundation-ը, այո, երբ որ տեսած են, որ արդեն ընդունելություն կդած է ժողովրդին կողմեն, պետք ասկացած են հիմնելու հիմնադրամը, որպեսզի օժանդակ է իրենց աշխատանքները։ Okay, իսկ Wikipedia-ն զատ, Wikimedia-ն ուրիշ ինչ Wiki-ներ ունի և քանի լեզուներով է հիմա։ Այո, հիմա ընթացքին կներկայացնեմ լեզուները, բայց օրինակ նախագիծերու մասին եթե խոսենք, Wikimedia Foundation-ի, այսինքն հիմնադրամի հովանավորած նախագիծերն ամենեն հայտնին արդեն Wikipedia-ն է, Wikidata-ն գա, որ տվյալները, որ հիմնական, ասենք տվյալներու բահեստանոցն է, base-ն է բոլոր հոդվածներուն, գա Wikicommons-ը, որ նկարներու և օդիոֆայլերու ցայնային նիշկերու
ուսենք աշտեմ արանմանը, որովհետև հոտվածին մեջ մենք չենք կրնար Google են, կամ ասենք Facebook են նկարը առնել, կամ եթե ցայնային նիշկա audio file մը առնել եւ դեղատրել հոտվածի մեջ, նախ պետք է բերնել, ասենք upload պետք է անենք մենք Wikicommons, Wikibahest եւ այդտեղ են պետք է օգտվենք, որովհետեւ նախ պետք է այդտեղ դեղատրվի, եւ որ այդտեղ դեղատրվի արդեն ինքը ազատ կթարնա, որովհետեւ Facebook-ի նկարները Google-ի մեջ են որևէ նկար գտնա ազատ չլալ, այդտեղ հերինակային իրավունքներ կան։ Ուրեմն այսպես, ինչպես որ ասինք 93-ին աշխատանքը գսկսի, 2001-ին Wikipedia-ն որպես պաշտոնական կհայտարարվի, ետքը 2003-ին հիմնադրամը գսկսի, իսկ Wikimedia Foundation-ի նովանին ներկո գործեն թե կազմակերպություններ, թե խմբակներ, այսինքն կան chapter-ներ եւ կան user group-ներ։ User group-ը մենք անոնցում ենք, իսկ chapter-ներն ալ, օրինակ Wikimedia Հայաստանը chapter է, կազմակերպություն է։ Հիմա եթե գուզեք բացատրեմ ինչ է կազմակերպության եւ խմբակի այդ տարբերությունը, որովհետեւ մարդիկ կմտածեմ, որ եթե Wikimedia Հայաստան է, ուրեմն պետական հովանավորությունը գվայել է պետության, կամ եթե Wiki որևէ, ասենք եթե Գերմանիան է, եթե Գերմանիա պետության հովանավորությունը գվայել է, այդպես չէ, որովհետև մենք ինչու user group ունեցանք, որովհետև հայերեն Wikimedia կազմակերպությունը կար, Wikimedia Armenian, մենք չէինք կրնար նաև երկրորդ կազմակերպությունը հիմնել հայերենի անունով։ Այսինքն որևէ երկիր, որ տարբեր լեզուներ ունի կամ վարիանսներ ունի, ջյուղեր ունի, այո, այո, ուրեմն մենք հրամեն, այո, այսինքն տարբեր user group-ի գարուցի մեջ այդպես պետք է գազմավորվի եւ ներգայնա։ Հիմա արաբերեններն ա դարձել դայլեկտներ ունին քաներ։ Այո, օրինակ 6 հատ եւ ավելի կարելի հիմա արաբերենի համար user group-ներ կան դարձել արաբական երկիրներում մեջ։ Այսինքն Թունեսը արանցին ունի օրինակամ, Եգիպտոսը արանցին ունի, բոլոր արաբական երկիրները արանցին user group-ներ ունին։ Okay։ Բայց ընդհանուր կազմակերպություն չունին։ Հասկացա, ուրեմն երկիրը մեկ հատ կազմակերպություն ունի, մեկ հատ կազմակերպություն ունենալու իրավասություն ունի, ինչպես ուրեմն միս լեզուները գլամ user group-ի դա, ինչպես այո, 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 իսկ կնալալ, օրինակ եթե ուրիշ ջյուղալ չլա նույն լեզուն, օրինակ արևելահայերենի բարական, նոր են գրնա ուրիշ խմբակ, բա ուզել արանցին user group ունենա, հակառակ անոր որ կազմակերպություն կա, նոր են գրնա թիմել, բայց չնշանակեր, որ պիտի ընդունվի կամ ոչ, պայմաններ կան, պետք է լրացվին, այդ պայմանները ամփոփչացնել է, երբ կարելի է ունենալ այդ user group-ները։ Ուրեմն եթե ընդհանուր պատկերացում ուզենք ունենալ, թե քանի լեզվով կա Wikipedia, քանի կազմակերպություն կա եւ քանի խմբակ կա ընդհանուր Wikimedia շարժման հովանի ընդդակը, ուրեմն լեզուները 323 լեզուներն են, իսկ կազմակերպությունները 39 երկիր կազմակերպություն ունի, խմբակները, որոնց մեկ արևմտահայերեն Wikipedia-ն է, Western Armenian Language User Group-ը, 133 խմբակ են։ Այս այլ լեզուներու կազմակերպություններու եւ խմբակներու մասին։ Իսկ եթե ասենք, ինչ է Wikipedia-ն ընդհանուր գաղափար կազմելու համար, որ ինչ է Wikipedia-ն, Wikipedia-ն ազատ փոխանցություն ունեցող անվճար, ասենք հարթակն է, ինչպես որ ասենք, որ մարդիկ ազատ կարենան քիդելիկ առնելու համար, քաղելու համար այցելել այդ հարթակը, ինչպես ասենք բազմալեզու արտասարակի դարան նախագիծն է եւ գհովանավորվի Wikimedia հիմնադրամին գոմեն այդ կոյացած ասենք նվիրատվություններուն ընդմեջ են դրամատրված գումարեն։ Եթե փորձենք ասպես կապար կազմել արևմտահայերեն Wikipedia-ի մասին, այստեղ գուզես սկիզբը խոսել ինչպես առանանալու։ Այո, ինչպես եղավ, այո, գիտեմ ինձ ասած բացմեցիր, ես գուզեմ որ մեր լսողներն ալ լսեն, քի իմանան, որովհետեւ մենք բոլոր սալ գտեսնենք երբեմն Facebook-ի վրա, երբեմն իմեյլներում է արևմտահայերեն HYWN
Wikipedia-ren գիտեր, email-ներ գուքան։ Ես կոնե չէի գիտեր ով ինչ է, ինչպես կազմվեր էր։ Գրնաս ադոր մասին ասել հագիչ վերջնալ գանստին կոտվազներ։ Լավ, ուրեմն ինչպես որ քիչ առաջ թունալ նշեցիր, որ 2015-ին ըստ թվականների թերմենք 1900-ականներում մեջ երբեմն այո ասես ավին ուրեմն 2015 հունվարին Գյուլբենգյանը եւ Wikimedia Հայաստանը ցենք կորձակ ծափար առաջ տարին եւ ես միայն այդտեղ համագարկողն էի ծրագիրը 2019-ի վերջը ուրեմն 2019-ին հունվարին այս օկոդը ստացանք արեմդայերեն լեզվի համար եւ ապրիլին հարթակը ամբողջապես առանձնացավ եւ այսինքն մենք HYWW URL-ով HYWW.wikipedia.org URL-ով ունեցանք մեր առանձին հարթակը։ Երբ որ մենք առանձին հարթակ ունեցանք, այդպես մտածեցինք, թե ավելի ճիշտ պիտի լա արեմդայերեն առանձին user group ունենա, հետևելով այն օրինակներուն, ինչպես որ user group-ները աշխատանք կդանեին, որովհետև դարին երկու անգամ հիմնադրամը երկու մեծ, ասենք, համաժողով կոնֆերանսներ կազմակերպեն, մեկը Wikimania-ն է, ամեն դարի եւ բոլոր Wikimedian-ները եւ Wikipedian-ները կմասնակցին այդ անոնք, որոնք այսինքն հարմարություն ունին, կմասնակցին այդ ընդհանուր ժողովին։ Ուր գլա ամեն դարի կփոխվի ամեն դարի այդ երգի ուր որ գլա գնդրվի հաջորդ տարվա գայանալիք տեղը։ Այո, այո, օքեյ։ Վերջին անգամ, այսինքն որ ես ներկա եղած էի 19-ին ամռան Ստոկհոլմ էր, Շվեդի մեջ էր։ Եվ հաջորդը BDL-ը Սինգապուրի մեջ, որ արդեն չեղյալ համարվեցավ կորոնայի պատճառով։ Այդպես է մեկ հատալ CE meeting-ը, ուրեմն ասոնց մասին ինչու խոսեց, այդ մարդիկ կհավաքին եւ փոխանակում գլա քաղաքարներու, գարձիկներու, տարբեր նույթեր կարձարձեն, մեկը մյուսին փորձարութեն են գոգտվի, եթե մարդիկ կան նորեկ են, օրինակ մեզի պես նորեկ user group-ները, եթե դագավին ծանոթ չեն, որքան, որովհետեւ ով գյանոս է այս աշխատանքը, որքան ասես, որ ծանոթ եմ աշխատանքին, նորեն շատ երկար դարիներ պետք է որ ավելի լայն ասենք դերակցություններ ունենաս կամ մանրամասնություններ գիտնաս աշխատանքի մասին, այսպես փոխանակում գլա հոն, այսինքն մենք մասնակցողները նկատեցինք որ ավելի լավ պիտի լա մենք առանձնանանք եւ user group ունենանք 2020-ին 3 ասենք խմբակիրներով, որովհետև ներգայացողները նախ պետք է իրենք աշխատողներ, խմբակրողներ ըլլան եւ որոշ քանակով խմբակրումներ պետք է ունենան եւ ասպես ոչ շատ խիստ ասենք պայմաններ կան, որովհետեւ ընդունվին, բայց որոշ չափով պետք է հատկություններ լրացվին, պայմանները լրացված ըլլան, որովհետեւ գարենանք դիմենք, այդպես դիմեցինք մայիսին դիմեցինք եւ օգոստոս 23-ին պաշտոնական նամակ եկավ մեզի, որ արդեն ընդունված է, իսկ սեպտեմբեր 5-ին հայտարարվեցավ, որ արեմդայերենը առանցին խմբակ է եւ առանցին պիտի կործե եւ գվայել է Wikimedia հիմնադրամի հովանավորությունը, իսկ Գյուլբենգյանն էլ արդեն շնորհակալություն այստեղ են Տարցիալ Գյուլբենգյանին, որ մեզի առանցին չծկեց եւ նույնական օժանդակություն user group-ին հետալ է սկսավ շարունակել։ Ես կուզեմ արիտ օգտագործել շնորհավորելու քեզի եւ քո խմբակիրներուց ձեր հետեւողական աշխատանքին համար, ցույց 5 տարի այնտեղ աշխատել են, հետո որոշեցիք որ հաջորդ, այսինքն step up պետք է լա, մեկ դիտես ասիքան վեր պետք է լե, եւ մենք շատ ուրախ ենք որըրի։ Հիմա ուրեմն շարունակենք, կուզես ինչպես հայեր արեմդա հայերենը սկսանք զարգացնել։
Այո, սկիզբը, երբ որ բիդի, այսինքն, սկիզբը, երբ որ սկսավ, ասենք, նյութերու, հոդվածներու դեղատրումը արևելահայերենի կողքին, արևմտահայերեն հոդվածները նույն հարթակին վրա, պետք էր քանակը լար, թիվը ունենար այդ հոդվածները, թիվը ունենային, 800-ը պետք է անցներ, որպեսզի մենք իրավասություն ունենայինք թիմելու առանցին հարթակ դրամատրելու համար, այսինքն մեզ առանցին հարթակ դրամատրելու համար պետք է այդ թիվը ապահովեինք, ուրեմն 2014-ի ճամփարդները առաջին քայլերն էին այդ հոդվածները ստեղծելուն, անգեյետ կեր, որ արդեն գրցանք թիմել Foundation, եպ այդպես ճամպարներ դեղի ունեցան, ճամպարներ գազմագերբվեցան, տասընթացքներ գազմագերբվեցան ընթացքին, տասընթացք հավակներ ուսուցչուհիներ, լրագրողներ, դնորեններ եւ այլն Հայաստանի մեջ եւ Հայաստանեն դուրս. Այո, հարցում, երբ որ հոդված կսես, այսինքն ինչ են այդ հոդվածները? Հոդված, Wikipedia-ի համար հոդվածը կնշանակե էջմը, որ ունի իր վերնակիրը եւ այդ վերնակիրին նույթը այդ էջին փոխանցագությունն է։ Այսինքն, երբ որ ես կսեմ ունենք 9000, հիմա եթե փորձենք նայել, արդեն 9000 քիչ առաջ նայցա չեմ գիտեր։ 9000 էր գրեթե, յա։ Այո, 9000, արդեն պիտի նշենք, կտեսնեք մեր էջերում վրա, կդարածենք այդ ուրախ լուրը, որ արդեն հոդվածներուն թիվը 9000 է, ուրեմն ունենք մենք 9000 հոդված, 9000 դարպեր էջեր, որոնք ամեն մեկը յուրաքանչյուրը կփոխանցեն դարպեր նույթ, այդ նույթերը գտնան լալ գենսակրություններ, գտնան լալ տեպքերու մասին, երևույթներու մասին, վայրերու մասին, դարպեր դեսագավոր նույթեր։ Բայց ասում վավերացված։ Վավերացված հոդվածներ պետք է ելան, վավերացված։ Այո, վավերացված հոդվածներ պետք է ելան, որովհետև յուրաքանչյուր դեղեցություն, որ կդեղաթրվի, լա մեկ դող կամ բարբերություն պետք է վերջավորության ծանոթակրություն թրվի, որ հաստատե այդ նույթին վստահելիություն, այսինքն որ ասենք թե այդ նույթը արնվաձե այսինչ տեղ են գրնալալ անիգա արցանց ձանոթակրություն ըլա գրնալալ ադիգա դեպաքիրքիրք ըլա ճիշտ ուսումնասիրությամբես բարը ձանոթակրություններ գտրվի այսինչ գիրքը հեղինակը դպակրված է այսինչ թվականին երբեմն օրինակ գլան որ խմպակիրներ, նորեկներ հատկապես օրինակ աշակերտներում բարակային եղած է, որ ջարդիկություն գնեն, այդպես հղումը գտնեն, բայց մենք ասելով այսինքն այդ խմպակիրները միշտ պատասխանատու գլան եւ իրենք նախանցախնդիր են, որ հետևին եւ սրպակրեն այդ բոլորը, երբ որ կմտնենք, կստուգենք հղումը, թե ուր գտանի, ճիշտ այդտեղ են առնված, երբեմն անգապ էջեր գլան կչնչենք եւ գտնենք ավելի ճիշտ, ասենք, հղումը, ծանոթակրությունը, որովհետեւ դեղատրենք այդտեղ։ Այսի ճշգրտությունը ստուգողները ուրեմն խմպակիրները գլան։ Խմպակիրներն են, այո, խմպակիրներն են, բայց միակ պատասխանատուն ասեմ նայերի իրենք չեն։ Ես կգարձեմ չէ, այդպես է յուրաքանչյուր, ասենք, գարտածո յուրաքանչյուր արևմտահայ ինքը պատասխանատու պետք է ըսկա, որովհետև մենք ամենդեղ գխոսենք լեզուն վտանգված է, լեզուն այս վիճակի մեջ է, լեզուն այդ վիճակի մեջ է, բայց կգարձեմ լեզուն չէ, որ այդ վիճակի մեջ է, եւ շատ մտեղեր ասի գուզեի նշել, որ շատ մտեղեր, շատ այլ ասենք թերթերում մեջ, հոդվածներում մեջ կգարտամ, միշտ պատահոք են եւ մարդիկ արդահայտված են, եւ իմ գարձիկս չէ, ուրի, այսինքն ինչ որ գարտածած եմ, անոնց գարձիկն է, որ ոչ թե լեզուն վտանգված է, այլ արևմտահայը ինքն է, որ վտանգի գենտատրե այդ լեզուն։ Չկորդատելով։ Ես համաձայնիլ, ես
այսինքն այդ մարդոց գարդիկին գարդիկը երկրորդ թեմս է։ Well, այդպես գամ ոչ լեզուն գմորցվի եւ մարդիկ չկործազելու վաճառով ուրեմն ճիշտ է մարդիկ են որ վտանգ են ոչ թե լեզուն ինքն իրեն այդպես վտանգ են։ Լեզուն չեմ դարձել վտանգված, որովհետեւ ինչպես որ ասիկ արդեն այս տեսակի համացանցի վրա ամբողջ ծերնարգությունները այո ճիշտ է այնքան այո այնքան ծերնարգներ կան օրինակ հիմա արհեստագիտության ընթերած ասենք հնարավորությունները այնքան շատ են որ այս շրջանին հագարակը հիմա մենք ավելի առիթ ունենք հատկապես սպյուրքահայերը արևմտահայը ավելի ասենք մոդիգեն գապ ունենա արևմտահայերենին հետ Wikipedia-ն անոնցում է մեկն է այսինքն ոչ առաջինն է ոչ այլ վերջինը պիտի լինի բայց կարևորը մարդիկ իրենք այդ ցանկությունը ունենան այդ մտահոգությունը պատասխանատվությունը ունենան եւ ասենք միշտ ապադին նման ցենարներու հետ նույնանման ծրագիրներ նաեւ մենք կնենք մեր միությունները ներս ես համազգայինի անդամ լալով այս տեսակի աշխատանքներուն ամբողջ մեր ուժը եւ կարողությունը գտնենք բայց դժվար է ես կսեմ որ մենք պետք է ընենք համացանցին վրա պիտի գտնվի աբակասերունտին համար այն նույնիսկ եթե հիմա չկործածվի պետք է միշտ մնա որովհետեւ ոնե հենարան մգա նվազակույնի հենարան մգա որ եթե ուզեն վերադառնալու այսպես ոնե դերը գտնեն այո լավ ազնիվ հիմա հարցումը հայ արևմտահայերենը ասենք 9000 ոչված գսենք արևելահայերենը եւ American Wikipedia. Միշտ լեզուներում մասին պիտի չարցնեմ. American Wikipedia-ն մոդավոր գիտենք քանի հազար հոգի։ Այո։ Եթե գուզես այդ edge-ը մեկ հատ ցույց տամ, ասես եթե վերադառնանք հոս, բայց այդ edge-ին վրա, օրինակի համար image-ը գնամ self-ը ինչպես ալ գրնան մտնել այցելել edge-ը։ Եթե իրենք անգլերեն մտածեն, ինչպես կգնան այցելել հայերենը օրինակ այստեղ գա ասի փաննե անգլերեն Wikipedia-ն այստեղ բոլոր Wikipedia-ներուն գլխավոր edge-ը բոլորնալ ունին գլխավոր edge այս գլխավոր edge-ին այս բաժինը վերը հոդվածներուն քանակն է իսկ եթե մարդիկ ուզեն գտնել այլ մանրամասնություններ անոր մասին օրինակ հիմա մենք ասենք 323 լեզուներ կա այդ 323 լեզուները թիրքերով են իրենց հոդվածներուն թիվին խմբակումներուն եւ այլ հասկոլորին համեմատ այսինքն ինչպես կգնանք մենք տեսնել ուրեմն որ անգլերեն Wikipedia-ի գլխավոր edge-ին վրանենք այսպես լեզուներ բաժինին ամենն դագը հոս կա լիստը որ քեզի կդանի այդ ցանգը լեզուներու։ Եվ որ մենք սեղ մենք կլիկ ենք ու կանք այստեղ list of wikipedias։ Հիմա այս edge-ին մեջը այս բացատրություններն իդ այստեղ դրված է այն լեզուները, որը ասենք 1 միլիոն եւ ավելի article հոդված ունի։ Եվ այսպես ինքը հերթականությամբ շարած է language եւ ASCII հղումը թե ուր գտանի, քանի հոդված ունի, ամբողջությունը ինչ է, edit-ները քանի ադեն խմբակրումներ, այսինքն քանի հատվարիչ ունի, admin ունի, քանի մասնագետ ունի եւ այսպես աշխուժները բոլոր լեզուն։ Հիմա հոս հաճորդը արդեն ցանկը 100,000 եւ ավելի։ Հաճորդը 10,000 եւ ավելի։ Եվ հոս 1000 մենք շուտով այս գազեմ ցանկին գմիանանք։ Հիմա 1000 եւ ավելի է, մենք 1000 եւ ավելի, հակառակ որ 9000 է, բայց 1000 եւ ավելի մենք եւ այստեղը գկրավենք։ Wow. 161-րդ տեղը գկրավենք։ 161-րդ տեղը 323 լեզուներու համար, այսինքն գազեմ լավ թիրք է։ Yes. Հա նոր է սկսած ենք որպես ասենք user group նոր աշխատանք 5 տարվան աշխատանքը գա բայց այս ցանկին մեջ 161-րդ տեղը գրավելը նոր են քաչալերական է իսկ եթե ասենք ուզենք որևէ լեզվի ասենք դերը գտնել ուրե գրենք այդ լեզվին անոնը
Արևելահայերենը հիմա հոս պետք է լսքիս, ուրեմն այս առաջին խումբի մեջ պետք է լա, էր առաջին խումբի մեջ, արդեն զիչեր է դեղը, հոս եկաց է, 38 Ազնիվ մեկ հատ համանը դնեց։ Հա, մեկ հատ համանը շմարեցի, այդ անգլերենը, որ 1 միլիոն առաջին ցանգին մեջ ն է։ 200-ից երթամ հոն։ Հա, մեկ հատ երթաս, այդ երկրորդ լեզուն ի՞նչ լեզու է, որ անգլերենեն հետո երկրորդ տեղը գրավեր է, չեմ գիտեր։ Սեբուանո։ Հա, չեմ, ես ինձ արձա։ Ասիչ լեզ։ Պետք է նայենք, այո, այնտեղ անձանոտ անուններ գա, որ գզարմանաս ուր գաբրին այս մարդիկ, ուր է իրենց երկիրը։ Պետք է այդտեղը գրավենք, երկրորդը պետք է ելնենք։ Երկրորդը, ուրեմն գոչ կնենք բոլոր արևմտահայերեն, որ միանան արևմտահայերեն Wikipedia-ին եւ Հիմա այդպես կարելի է գտնել, թե ինչպես, այսինքն, որ լեզուն քանի հոդված ունի, որ թիրքը կգրավվի, քանի խմպակրող ունի, աշխուժներուն թիվը և խմպակրումներուն թիվը։ Իսկ արևմտահայերենի բարակային հոստեղ արդեն առանձնացուցած ենք մենք, որ մոտավորապես 9000 հոդված ունի, 3 հատ վարիչ խմպակերներ ունին, վարիչները ադմիններն են, ասպես արագ մտածադրեմ, որ գարկմը իրավասություններ ունին, որ մյուս սովորական խմպակերները չունին, այսինքն եթե հոդված խմպակիրը գսկսի չարություններ անել, ասենք, եւ գսկսի հոդվածներում մեծ սխալ դեղեցություններ տնել կամ խմպակրումները ասպես փոխել սխալ, ասենք, ընդացքի մեջ է, աստարգաստարարվի աստարարությունը եւ 3 անգամ գլա աստարարություններն ալ հոդվածներու քննարկման էջոտ Էջի միջոցով գլան, այսինքն մենք չունենք հատուկ հարթակը, որ դեմը գրնանք խոսիլ այդ խմպակիրներուն հետ, որովհետև գրնան այդ խմպակիրները ընդհանրապես ծանոթ մարդիկ չլան, իրենց մասնագիտի անունը պայման չէ, որովհետև իրենց իսկական անունները լան, գրնածած անունը լալ, գրնահայը անգլերեն անուն դրածել, այսինքն դու չես գրնար գիտնալ թե ով է, անոր համար այդ հոդվածի մեջ, որ ինքը ներդրում ունեցած է, քննարկման էջ կերտաս եւ իր անունին հղում գնես, նամակ կստանա եւ այդ նամակով այդ կապը կստեղծվի, 3 անգամ աստարարություն կստանա եւ եթե շարունակե, արդեն գարկելակվի, այսինքն բլոկ կլա, այսինքն արևմտահայերենը կամ ովևէ լեզու user group կամ խմբավորումները, խմբաները, երկիրները բոլորը կհետևին Wikimedia Foundation-ին օրենքներով։ սկսպունքները գործեն բոլոր լեզուներուն համար։ Okay, երկու հատ հարցում ունիմ մեր ագենտիրներեն։ Մեկը դա որ խոսեցանք չարաջիջիին, մեկը կամ ասենք թե սխալ բրի բաներով դնեգոր։ Is a spam a problem? Spam. And how much are you dealing with bad unsighted information? Հիմա ընդառաջ գիտես Wikipedia-ն, երբ որ ագատեմական շրջանակներում մեջ պիտի փամկիր քրես, պրոֆեսորները միշտ կսեն որ Wiki-ն մի source ենք։ Որովհետև այդ մեջն է source եղած, դուք կասեք ուղղակի source է դեք եւ այլն։ Հիմա հայերենի բարակային անգլերենին չափ spam կամ սխալ դեղեցություններ գլան գոր, որքան դիլ գնեք որ ասպաներուն հետո ինչքան։ Այո, խմբակիրները, այսինքն այդ user group-ի խմբակիրները միշտ կհետևին եւ անոնք որոնք ուզեն գտնել
ասեմ, անոնք որ մոդեն ասենք կապ ունին այս աշխատանքին հետ, իրենց համար բարձ է, բայց կուզեմ ես գրկնություն չեմ նկատել այս նույն բաները ասելու Ադեմ, որովհետև միշտ էլ նոր մարդիկ կան, որ գտնալալ ընդհանրապես գաղափար չունենան, աշխատանքը ընդհանրապես տապանցիկ է Wikipedia-ի, իրենք գնան տեսնել, մտնել հոդված եւ հոդվածին պատմության մեջ տեսնել, թե ով ինչ ամեն վարգյան, նույնիսկ եթե գետը ավել ցուցած է, գնշե որ ժամուն, որ խմբակիրը ինչ փոփոխություն արած է, այսինքն ամեն ինչ տապանցիկ է, մենք կհետ վինք այդ աշխատանքներուն, այսինքն խմբակիրները գեդեպին այդ աշխատանքներուն եւ դեստեն թե եթե գասկածին այդ տեղեկության մասին, որոշ խմբակիրներ ծանոթ են, իրենց աշխատանքներն ալ ծանոթ է, բայց նոր են այդ բոլորը աչքի գանցնի, գմտնենք, կստուգենք ինչպես որ քիչ առաջ էսի ստուգվել է, եթե այդ տեղեկությունը սխալ է ընդհանրապես այդտեղ, եւ մենք ալ եթե չգտանք ծանոթակրությունը կամ աղբյուրը, որ այդտեղ նշենք, այդ տեղեկությունը կհանենք այդ հոդվածեն։ Այո, այո, հաստատ հայ դոգոս վստահ պիտի է, լա անոր համար գսեմ, երբեմն օրինակ գնա լալ այդ վստահելը աղբյուրը լրակիր լա, կամ ագաթիմական աշխատանք լա, կամ արցանց դրամատրված, օրինակ հիմա շատ կան այդպես PDF քիրքեր եւ այլն այդտեղեն առնված դերեկություն լա, այդ բոլորը կդեղատրվի, այդ բոլորը կդեղատրվի այդտեղ եւ բոլոր խմբակիրները գաշխադին հետևիլ եւ ըստուկել այդ բոլորը, բոլոր խմբակիրները գաբի մեջ են, երբեմն եթե մեկը վստահ չլա, այսպես խմբակ մգա, որ հաջող իրար հետ նույթեր կարձարձենք, կքննարկենք, այսպես Zoom հանդիպումներ գնենք եւ ամեն մարդ իր մտահոգությունը քիչ հետ կատիգա պիտի ասեի, բայց որովհետեւ հիմա արիթ եղավ ասելու, ուրեմն այդ հավաքները հաջող ասենք բարբերաբար դերեր ունենան եւ առաջարկներ, մտահոգություններ, այո, այդպես միասին գիսելով կփորձենք լուծել հարցերը։ Լավ, հոսուրի շատ ուրախ եմ։ Եթե հոսուրի չեր պատասխանը, հուսամ փյուրագին կթող պատասխանը, եթե բավարարել իրենա դիգա։ Բայց ես կենթադրեմ, որ ավեցնելով ասածիդ վրա, թերևս մենք հայերս փախտած մեր TV-ին եւ մեր հոդվածներու TV-ին, թերևս այդքան էլ սպեմ եւ unsighted, այսինքն հղումները ճիշտ գամ սխալի հարց շատ չեն ունի հարցերըս։ Գբադահի, քիչ գբադահի, այո, որովհետև արևմտահայ խմբակրող, այսինքն այն անձը, որ մասնակեդ է եւ հմուտ է լեզվին եւ ինքը ժամանակ դրամատրած է, դժվար որ այդպիսի։ Հիմա վերջը ադուր շարնադրան հարցում մնալ պիտի ասեմ, բայց անգի առաջ հոսքնարին հարցումը ասեմ, Pirage okay gese. Ուրեմն կնարը գհարցնի, who are the admins? Եվ խմբակիրները, admin-ները երեքդ ով եք, եթե կարելի անունները գտնել, եւ խմբակիր քանի հատունիք եւ ինչպես ուր են, ովքեր են։ Խմբակիրներուն թիվը շատ են, 100-ով է, 100-ավոր են, այսինքն մենք ունենք 450-500 միջև խմբակիրներ, բայց աշխուժ խմբակիրները, այսինքն հաջող այցելող խմբակիրները, այսպես ամեն ամսվա դրությամբ խմբակիրներու թիվ գա աշխուժ խմբակիրներու, գդարուպերի ամիսը ամիս, բայց միջինը երբ որ մենք ուզենք հայտարարել 40-45 է, որ մեր լեզվին համար քիչ թիվ չէ, այսինքն այդ թիվը, այո, այո, ուրիշ լեզուներում է շատ-շատ ավելի են, երբեմն օրինակ աս 40-45-ը գլա 38-ը, բայց այսպես է, երբեմն 50-ը հասնի, բայց այս միջին ասենք եզրի վրա եթե առնենք, գդարուպերի 40-45-ի միջև։ Իսկ քիչ առաջ հարցումին բամը ուզեմ ավելցնել, նայրի եթե արգելք չա, այդ սպեմներու բարակային, երբեմն այլ լեզուներ է, օրինակի համար այս պատերազմենի հետ
թշնամի կողմենս ենք եկան եւ այդ հոտ մեր հոտվածները ինչ որ Արցախի հետ կապված էր, Արցախի դեղանուններով հետ կապված էր, այդպես մտան բավական փոխեցին, ինչ որ հայկական գրված էր փոխեցին եւ այլն։ Այդ ժամանակ ուրեմն վարիչները, հիմա իդքանք վարիչներուն, վարիչները այդտեղ շատ արթուն գրնամ ասել քիշեր ցերեք, որովհետեւ այս աշխատանքը հագարակ որ գամավոր է, հաջելին հոն է, որ ժամ չունի, այսինքն գնա գես գիշերին, գնա արդուկանուխ, գնա օրվան 50, այդպես միշտ կապի մեջ էինք, այդ խմբագիրները, որոնք իրավունք չունին արգելակելու, բլոկ անելու, շատ արագ կգապվեին, օրինակ գնալալի ես այդ կարող ժամը հարթակին աշխատանքներուն հետ կապված գործ չունեի, ուրիշ կազմակերպչական աշխատանքներով զբաղած էի, շատ արագ լուր գնային վարիչներուն, որ ասպես բան եղած է, հաջիս հետարգեցեք, այսինքն իդ բերեք արտադրությունները եւ բլոկերեք, եւ այդպես աշխատանքը առաջ գերծա։ Ամբողջ հայությամբ ահրելի ամիսներ անցանք այդ ամիսները։ Այո, այո։ Հուսամ չի գտնվիր, բայց մենք գյանքը դշարմակվի հիմա շարունակենք մեր ձրակիրը։ Ուրեմն ադմինները, վարիչները։ Ադմինները, վարիչները ձանոթանալ, այսին անհատները ովքեր են։ Երևի, հա, ընկերուին կհարցնի ովքեր են, եթե կրնաս ասել, դա պայման չի այսինքն։ Չէ, որովհետև պաշտոնապես հայտարարված է եւ ամենտեղ գրված է, նույնիսկ եւ որ էջ այցելեն գտեսնեն վարիչներ բաժինի երբ որ երտան վարիչներուն անունները կան, մենք արեմդահայերս 3 վարիչ ենք, հարթակի վարիչներ ենք, մեկը ես եմ, որ 5 տարի ես ենք 2015-ին մինչև 19-ի վերջը ես էի միայն, երբ որ առանցնացանք 2 վարիչ եւս ավելցան, մեկը Շահենն է, լիբանանահայ է, մեկն էլ Սևանն է, նորեն լիբանանահայ է։ Ուրախ ենք, հաջողություն բոլորի։ Իսկ երբ որ խմբակիր գսեք 4-500, ասենք էկրանցված խմբակիրներ։ Այո, այո։ Խմբակիր, այսինքն editors, որոնք կոտված ավելցնել։ Այո։ Այո։ Okay, որ երկիրներ են եւ ինչ է բաժանում անոնց։ Շատ երկիրներ եմ մասնակցել այս երկար տարիներուն ընթացքին, ջամփարներուն, ասենք հատկապես եւ դասընթաց խավակներուն, որ ուսուցչուիներու, ասենք տնորեններու, ավելի մեծահասակներու, այսինքն ավելի ոչ տեպատանի եւ ուսանող այդ տարիքին համար էր։ Ուրեմն գային Բեյրութեն, Հունաստանեն, Բոլիսեն, Հալեբեն, Ամերիկայեն, Երևանեն, որ արեմադահայ են, այսինքն սպիրկահայեր են, բայց արդեն ասենք փոխադրված են եւ Հայաստան գապրին, ուրիշ բիդիներեն եթե ամամոր նամ, իսկ արցանց դասընթացներ մենք կազմակերպեցինք առանցանալնեսի հետ, մեկը մարտին դեղ ունեցավ, մեկը հունիսին դեղի ունեցավ, հաջելի դասընթացներ էին արցանց դասընթացներն ալ, խմբակիր պատրաստելու ժամանակ, ինչպես խմբակիր պատրաստելու workshop-եր են ասում։ Այո, այո, խմբակիր պատրաստելու workshop-եր էին, ինչ որ անցած, այդպես մենք հարցաթերթիկներու հղումներ մեր էջերով ներայնցանցերով տարածեցինք եւ մարդիկ կրանցվեցան Google Form-ով, կրանցվել արցանակրվեցան եւ այդպես իրենց հարմար ժամերուն համաձայն խմբակներ կազմեցինք եւ այդ խմբակները այդ ժամերուն հանդիպում ներ ունեցան Վիեննայեն գար անորամարուզեցին շել այստեղ, այսինքն արցանցի բարակային քիչ ավելի դարձած, այո, ցեվով դարբեր երկիներով հետ կապված։ Մինչ այդ հիմա արիտն է ասեմ Ազնիվ, որ սիրելի դիտողներ, մենք դիգին Ազնիվին հետ համացայնած էինք, որ Պասադինայի համազգայինը մի հրավիրեց ինքը հարաճիկ ամիսներուն, երբ որ հարմարելա, եւ այդ workshop-երեն մեկադը արևմտյան գոմը հոս մի փորձենք կազմակերպել։ Ուրեմն Ազնիվը ինքը պատրաստած է հարցաթերթիկը, որ պիտի դեղատրեմ ես քիչ մի հետո, կամ որուն գրնակ ցուկ սփրում են հետոյալ ունենալ, կամ ներում մեջը գրնամ տնել լինքը, երբ որ Ազնիվը գրկե, ուրեմն ադոր
տեսնելու համար, որ եթե որքան հետաքրություն կա, քանի հոգի գպապակի ներգալալ, մենք պիտի այդ հարցազրույցը ցնենք։ Ուստի, եթե գպապակի խմբակից դառնալ, կամ ավելի դեր եկանալ մոդեն եւ արընչվել այս ծրագիրին հետ, որ ongoing ծրագիր մնա, այսինքն չի վերջանա, անընդհատ պիտի երթա եւ բոլորս ալ պետք է մեր ներդրումը ունենանք։ Ես կգարձեմ, որ հացարիկ ծրագիր է ամեն ինչ մեկտեղելու։ Հիմա, երբ որ Ազնիվը մյուս սլայդը ցույց տա, հոն ուրիշ հարցում մնալ ունիմ, Ազնիվ, եթե գնաս հիշել հետո, Wiki հոդվածներեն զատ, ինչ Wiki ծրագիրներ կնախատեսի արևմտահայերը։ Գրնակ շարունակե։ Լավ, ուրեմն այստեղ ես մեքենայիկներուն մասին ասեմ, թերևս ասպես բարույկներ առաջացան է միտքերում մեջ, նշանները ստեղծվին, որ ինչ է մեքենայիկները, մեքենայիկները, այսինքն բոթերն են, բոթերը այդ կորձիկներն են, որ գրնան այցելել, օրինակ հրահանգ կդրվի, որ այս հոդվածներում մեջ ստորագետերեն առաջ, ինչ որ բացատ կա, բացություն կա, սպեյս կա, հանե։ Ինքը գշերջի փոլոր արևմտահայերենի հոդվածները եւ այդ հրանքին կհետեւի։ Ռոբոտ։ Ինչպես։ Ռոբոտ, չէ՞, ռոբոտ կսեմ բաց։ Ռոբոտ, այո, այո, այո։ Մեքենայիկները այս ասկը նշանակե, ինչու ասի, որովհետեւ մենք չենք կնար, եթե ես ուզեմ մեքենայիկ ունենալ, բոտ ունենալ, ռոբոտը, այդպես ստեղծեմ եւ աշխատեմ։ Այս բոլոր աշխատանքները, քայլերը, որ պետք է լան բարիչներու բարական, մեքենայիկներու բարական, պետք է թիմում ներգայացվի Wikimedia Foundation, եւ այդտեղ իրենց թիմումին հետ գիծ պետք է ներգայացվի նաեւ քննարկման էջ, այսինքն մեր գլխավոր յուրաքանչյուր լեզու իր գլխավոր էջին վրա ունի զրուցարանը, որ ամբողջ համայնքը այդտեղ իրար հետ ասենք մտահոգությունները, կամ եթե ասենք ասպարակային քվեարկություն է, իր ցայնը դա եւ այլն, այդ քվեարկության էջն այդտեղ կներգայացվի, քվեարկություն դեղի ունենա խմբակիներուն կողմեն, գնալալ մարդիկ չուզեն ես բարիչ դառնամ, մեր թիվը քիչ է, բայց օրինակ այդ լեզուները, որ ավելի շատ թիվով խմբակիրներ, բարիչներ ունին, օրինակ հարմար չեն նկատել նոր բարիչիմը եւ այդպես իրենց ցայնը ոչ կուտան կամ ծերմբակ մնան եւ այլն, եւ այդպես կներգայացվի foundation-ին եւ այդպես կստանանք այդ իրավունքը։ Իսկ խմբակրումները այստեղ 180,000-ը ոչ թե հոդվածներն են, խմբակրումներն են, այսինքն edit-ներն են։ Գնալալ ստորագետ մնե, գնալալ երգար հոդված մնե, ինչ որ edit-ներն են։ Քիչ առաջ խմբակրելու մասին սիրտե, ինչու խմբակիր կոչվի editor-ը, ուրեմն խմբակիր կոչվի, որովհետև ըրած աշխատանքը խմբակիրին, այսինքն աշխատողին անցին խմբակրական աշխատանք մնե, այստեղ են, այդտեղ են մի քանի ասենք աղբյուրները դերեկություն քաղելով, համատրելով, վերա խմբակրելով կդեղատրի, չէ՞, այդտեղ այդ հիման վրա խմբակիր ոչված է։ Ինչպես սկիզբ արած է Wiki-ն, խոսեցանք այսօր մասին, որ 2014-ին վերջը կոդը արինք, արդեն իմիջ այլոց ասպոլորի մասին խոսեցանք, Wiki նախագիծեր, նախագիծերու մասին ալ, ինչ որ անցած ենք անոնց մասին ալ խոսեցանք, որ ժամանակներ, տասնտաց հավատքներ եւ առանձնանալ է իդք, մենք երկու հատ արցանց տասնտաց կազմակերպած ենք, workshop-եր, ինչպես որ ասինք, նաև այս բոլորին հետ մեկտեղ թե առաջ առանցանալ է, առաջ թե առանցանալ է, երբ մենք խմբակրատոններ կկազմակերպենք բարբերաբար դարման ընթացքին, այդ խմբակրատոնները, էդիտատորները, այսինքն գրնան ունենալ իրենց նույթը, հատուկ նույթը, որուն մասին, այդ նույթին շուրջ ասենք խմբակրեն խմբակիրները հոդվածներ, որոշված կլա գարաչարգենք նախապես, թե ինչ նույթով հոդվածներ գուզեք այդ շրջանին, կամ երբեմն ասենք գնվիրենք որոշ դոնիմ կամ ասենք թեփքիմը երևույթիմը, եւ այդպես գխմբակրեն, էջ կստեղծվի, եւ այդ էջին վրա խմբակիրները ինչ որ հոդվածներ գխմբակրեն, կդեղատրեն այդտեղ։
Արակ հարցում դրնամ էլ հոս։ Ազնիվ, գիտես քիչ առաջ գսեիր, որ ոչ բադանիներ կամ բադանիներ։ Հիմա ծեր շուրջը professional լեզվակետներ, բանասերներ կամ ակադեմիաներ կան կամ ունիք խմբակը որպես խորհրդատու, որ ցեզի հետ աշխատի։ Ուղագի աշխատող չէ, բայց իրենք միշտ կամավորապես երբ որ թիմենք, իրենք մեր բոլոր հարցումներուն ասենք կպատասխանեն, մենք հանդիպումներ կկազմակերպենք իրենց հետ։ Հիմա այս օրինակի համար օրակարգի վրա գա այդպես ձերակիրմը, այդ ձերակիրը, օրինակ այս վերջին որ հանդիպումներ կրած ենք, այդ հանդիպումները գնան լեզվական հարցեր լալ, գնան մտահոգությունները լալ, որ գարձարձվին ինչպես քիչ առաջսի գարձիկներով փոխանակում գլա, օրինակ սեպտեմբերին մենք ունենք հանդիպումը, որ ավելի առաջ պիտի դեղի պիտի ունենան, բայց որոշ պայմաններով պատճառներով հետաձգվեց, սեպտեմբերին դարաթարցության հետ կապված մասնակետի հետ մենք արդեն հանդիպումը պիտի ունենանք, խմբակիրները բոլորը, այսպես նոր են պիտի լա քննարկումներ, գարձիկներու փոխանակում, եւ այստեղ դեղին են նշեմ, որ օրինակի համար մենք արեմդայերենի մեջ, ես արեմդայերենի բարակային միանս եմ, բազմացեվություններ ունենք, որ որոշ խմբը գսե չէ, այս ձևը ճիշտ է, որոշ գսե չէ, այդ ձևը ճիշտ է, հնապույր ձևեր կան, օրինակի համար մարդիկ, երբ որ հին աղբյուրները գոգտվին, այդ ձևը եթե շարունակեն, մենք կփորձենք Wikipedia-ի համար մեկ ձև որդեգրել և խմբակիրներուն այսպես առաջարկել, որ Wikipedia-ի համար, արևմտյան Wikipedia-ի համար այս ձևը որդեգրված է, այս ձևով մենք շարունակենք, ոչ այդ խումբին նեղացնենք, ոչ մյուս խումբին նեղացնենք, այնպես որ այս բոլորը, այսինքն մեծ աշխատանք եւ համացում գուզե, յա, համացում գուզե։ Լավ, աս վերջին սլայդին երթա։ Ուրեմն օրակարգի վրա նախագիծեր կան, որ արդեն ծրագրված են, մեկը ընթացքի մեջ է, այստեղ գա #WPWP, այսինքն Wikipedia pages waiting photos campaign է ասիկա, որ այս նախագիծը foundation-ի գոմեն առաջարկվեցավ, մեզի համար շատ ասենք ուրախալի պամներ, որ իրենք առաջարկեցին, որ մենք էլ մասնակցենք այս նախագիծին, մենք էլ ընդառաջեցինք իրենց առաջարկին եւ արդեն կմասնակցենք, եւ նույնիսկ առաջարկեցին, եթե գուզեք մենք կնանք ասպես փոքրիկ նույնական օժանդակություն մնալ ընել առաջին 3 դեղերը, թիրքերը գրավողներուն համար, բայց պայմաններ կային պետք է լրացնեինք, որ պետք է այսքան թիվով նկար դեղատրվի եւ այսքան խմբակիր գադարեն այդ ասենք նկարներու դեղատրումը, մենք արդեն անցանք այդ թիվը, գրկնաբադիկներ շատ հաճելի էր ալիգա, հուլիս եւ օգոստոս ամիսներն էր, արդեն ինչպես որսի ընթացքի մեջ ենք, այս շատ աղվոր էր, այսինքն շատ կաչալերական էր մեզի համար, ունինք օգոստոս 14-ին Kirk and Co. կոհի հետ կորձակ ծապար սենք ծրակիրմը, ուր բիդի ծանոտ, այստեղ չեմ գիտեր, եթե Facebook մտնեք Kirk and Co. կտեսնեք Art Bridge-ի պես տեղմն է, կրատարան սրճարանի սենք ոճով, որ մեկ հարգ սրահ ունի և այսպես հանդիպումներու, միտիկներու գամ ասենք աշխատանոցներու գդրամատր է, այդտեղ նույնիսկ աս կորոնայի ընթացքին բան դեղի ունեցավ, քիրքերու շնորհանդեսներ արցանց զումով դեղի ունեցան, շատ դերը պետք է գնալ դեղի ագեն, պետք է որ դեղի ագնամ, ուրեմն այդ նույն դեղը այսպես այն արեմդայերը, որ այստեղ գտնվին Երևանի մեջ են, գրնան կալ, ներգալ, այսենք բիդի կան, և մենք լայվ ստրիմով, ուղիղ եթերով բիդի սպրենք, անոնք որոնք ուզեն միանալ, գրնան հղում արդեն գդարած ենք մենք ընգերային ցանցերով էջերով, և այդպես դեղյակ կնան, էդիտատոնները ինչպես որսի միշտ ընթացքի մեջ են այս ծրագիրները, և հանդիպումներու մասինալ արդեն խոսեցանք,
թե ինչպես ինչու համար գհանդիպինք գնանանք մասնակետներ ալ այս մասնակետներու հետ լալ մասնակետներ գմիանան երբեմն երբեմն միայն խմբակիրներով հանդիպումները դեղի գունենա պարզապես եթե մտահոգություններ գա կնարգվելի հարցեր կան եւ այլն իսկ այսքան հիմա ինչ որ ընդացքին եթե այսին բավական նյութերում ասեմ խոստանք բայց կշարունակենք մեր նյութը եթե արցումներ կան ես այստեղ մեր ընկերային ցանցերու հասցեները ասենք տեղադրած եմ անոնք որոնք գուզեն միանալ շապատական թրուչյամ լրադունգա ինչպես որ քիչ առաջ էսիր ամեն շապատ լրադույով այսինքն նյուզլետեր է երեք հոդված կընտրենք եւ մեզի համար շատ ասենք հադուկ նշանակություն ունի այդ հոդվածներուն դարբեր նյութերով լալա մենք երբ որ գլասեն արեմը դայրեն Wikipedia գմդածեմ որ միան հայերենի հայաստանի եւ հայկականության շուրջ այդպես փամը պետք է լան այդտեղ եթե ուրիշ բանի մասին հոդվածներ դեսնեն գզարմանան մենք պետք է հայկական բանանենք աշխուժացնենք շատ համաձայն եմ ես եթե դուք 100% ես 1000% համաձայն եմ բայց այս հարթակը հանրակի դարան է եւ հանրակի դարանը բազմատեսակ նույթերու ասենք վայր է անորամալ պետք է նույթերը զանազան լան բազմազան լան դարբեր մասնակիցներու հետ կապված նույթերը լան գիտություն է եւ այդ մասին շատ չեմ գալեմ հիմարամասը հիմա լավ է որ ասի գուզեի ես ասել օրինակ եմ ինչ դարօրինակ կամ հետաքրքրական նյութի մը հանդիպեցար այս տարիներու ընթացքում Pan mgavor hadugit stands out asang bor mitkit yes mari yes ein kampan sorvetsa asin tar vets tarvan asen aten vets tari al yega ais vets tarvan entatskin ein kan norutyunneru hantibetsa vor gernalal yes entarabes chantibei yete as ashghadankin het ugagi arnchutun chunenayi inch asem Օինակ ямар միտքես չեր անցնել որ օրը իմ ամենի մոդիկ նեսելով թերևս միտքս մնացած է մեր արդյոք քիդես թե քիդեք թե այդ բաժինը դա փոխավոր է ինչն վրա այդտեղ ամեն ամիս կփոխվին այդ քիդեք թե ինչ նորությունները եւ ես կբարբադեմ որ ասենք ինչ նորություն դեռնամ այդտեղ ավելցնել Օինակ ямар նոր ծանոթումի պես բանը չնալ, բայց աշխարհին ամենից խորուն ավազանը։ Նախաբես ուր է, հիմա շատ նոր արդեն ասի երկու ամիսը փոխվել է ուրիշ երկրի մեջ, ամուններս դամ։ Այդպես բան է, օինակ այս հայերենով պիտի դանդասի։ Ինչպես։ Հայերենով պիտի քրվի, այսինքն մեր էջին վրա հայերենով պիտի քրվի։ Այո, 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 որ ասի ինչ տեղը ամենից խորուն ավազանը։ Հայերենով բիդիկերվի։ Ուրիշ բան մնալ, ասեմ հայերենով բիդիկերվի է փորձել հոն անդրադարձա որ դեղի մի անալուշելը։ Այսինքն մենք կխոսենք հոդվածներ անցի մասին, դեպքի մասին եւ այլն։ Նույնիսկ հոդվածներ կան երկի մասին։ Հոդվածներ կան քիրքերու մասին, կամ հատուկ պատմվածքներու, համաշխարհային պատմվածքներ կամ թե պատմվածքներու մասին։ Այսինքն այնքան ընդարձակ են սահմանները որ ինչ գուզես բայց ինչ գուզես ինչի մասին որ գուզես գրել գրնաս գրել բայց նոր են դժեշտեմ որ անպայման ախտիրներ ըլլան անպայման վստահելի ըլլան եւ արդեն ախտիրները ասենք մասնակետ մարդոց կողմեն վավերացված խմբակրված եւ դարածված ախտիրներ լավ հիմա մեր ժամը գրեթե արդեն գվերչանա բայց հարցում մը գա վերջը հարցնեմ ես ունի մեկ հարցում ինչ են ցեր ակնկալությունները մեր ժողովուրդեն ինչ կա ակնկալեք եւ ինչպես կնան մարդիկ օգնել հա ինչպես կնան ինչ են մեր ակնկալությունները մեր ակնկալությունները մեծ չեն բարձր գուզեմ մարդիկ քիչ մա ավելի ասես մոդիկ ըստան պատասխանատվությունը չստեմ պատասխանատվությունը իրենք պետք է հասկան որ օրինակ եթե իրենց չէ իրենց ծավակներ աբակային ինչպես որ քիչ առաջ է սիր
պետք է ունենան հենարաններ, չէ՞, արևմտահայերենի համար։ Նկատեն, այսինքն արևմտահայերեն Wikipedia-ն դիտեմ որպես այդ հենարանը, որ գտնա աբակա սերունդը դերակցուներ քաղել։ Շատ կուզեմ դարբեր մասնակցության մարդիկ միանան, այսինքն սկսեցի աշխատանքը այո, սկսա աշակերտներու հետ եւ աշակերտներու հետ այդ աշխատանքը, որ առաջ գնաց, մասնակիցներ քիչ մհերու մնացին, անոր համար գուզեմ հիմա արդեն ուղղությունը փոխված է աշխատանքի, ինչպես որ առաջին հատքանի մենալին աշխատեցանք այդ ձև չէ, հիմա մենք թիվեր ավելցնելու այդ դրամատրությունը չունենք, մենք հիմա կաշխատենք ավելի որակին վրա, այդ հոդվածներում որակները բարձրացնել եւ ինչպես որ ասի դարբեր մասնակցությամբ մասնակցություն ունեցող մարդիկ, դարբեր ձիերերներս աշխատող մարդիկ, հատկապես որ եթե հմուտ լեզու ունին, միանան այս աշխատանքին եւ դժվար չէ արդեն մեր գաբերը գան Արիտը պետք է ստեղ ձվի, այսինքն ասենք է ուակ ինչ կսեն խմպակրատոնը ստեղ ձվի, հադուկ այս ինչ մասնակիտության համար թերևս, աշխարը բզդիկցած է կարելի է զգումով ամեն գոմեն հավակել։ Բոլոր ասել բատրաստ ենք այդ մեկը անելու, գնալ ալ հիմա շատ ավելի ասենք, այո, առաջ արգար արցանց միջոցները, առաջ արգային այդ միջոցները, բայց հիմա կարծես թե ժողովուրդը ավելի վարժվեցավ, այսինքն եթե 100% եթե պայմաններ չունի ինքը ներգա լալու, նույնիսկ առանցին հանդիպումներ ունենանք անհատներու հետ, որոնց ժամերը օրինակ չեն հարմարիր մեր առաջարկած ժամերուն, մենք երբեք խնդիր չունենք ժամերու դարբերություններն են, այսինքն ինչպես որ այս օթունհոն քիշերը ես ոս արդու եւ որ լաժամը մենք կհարմարին կհամագերվենք եւ այդ հանդիպումները կգայացնենք, բոլոր սադին վիճակին մեջ ենք եւ արդեն կհարմարվի, այո, ուրեմն մասնագիտական հոդվածներու թիվը ավելցնել եւ ավելի բծախնդիր եւ ավելի Որակի ալթարնա, որակի։ Դակուկ մոդենալ։ Արայթ, չեր մորե։ Իսկ երկրորդ հարցումս, Wiki HYWW-ին, High Western Armenian, I think. HY-ը հայերը դե, W-ն ավելցավ, Western-ը, այո։ Ինչ են աբակա ծրագիրները, ինչ որ ամերիկյանին մեջ կտեսնենք Wikipedia-ին մեջ, որ Wiki Dictionary, չէ, Wiki, այո, Dictionary, այո, անոնց մաստին, այո, այո։ Ուրեմն արդեն մենք Wiki data-ի մեջ աշխատենք, Wiki-ն ամսի հետ ալ աշխատենք, Wiki data-ի վրա ինչու սի աշխատենք, այդ էջի մեջ ներդրումներ ունենք, որովհետև ինչ որ մեկ նոր հոդվածներ ստեղծենք, պետք է երթանքոն, ավելի ճիշտ լավ գլավոր երթանք այդ հարթակը եւ այդ տեղեկությունները, գիտելիքները այդտեղ դեղատնենք։ Ինչու ասեմ, որովհետև եթե այդտեղ դեղատրենք, ուրեմն Բոլես բոլոր հոդվածը ստեղծվի, մեր ավելցած դերակցությունը բոլոր լեզուներում մեջ ցույց կտա։ Ադիկա անտանոր բոլոր լեզուներուն ասենք բեյսն է։ Օ, հերակա։ Դավյալներու ասենք այդ վայրն է։ Հոն բոլորը գլեցնեն, երբեմն գնա այսպես պատադեմ, երբեմն հոդվածներու գնա քանդիվիլ, որ արևմտահայերենը գոմ դերեկակարտ ինֆոբաքս ունենա եւ մեջը անգլերեն կրված կլինա դերեկությունները, այդ ինֆոբաքսի դերեկությունները գաղաբարով եկած կլինա, որովհետեւ գաղաբարով եկած կլինա այդ գաղաբարը իր դերեկությունները գարնա Wikidata-ին, հասկացա, մենք աշխատենք, այսինքն միան հոդված ստեղծել չէ խմբակերներուն բարդականությունը, անոնք որոնք օրինակ գաղաբարները կհասկանան IT ոլորտի մեջ մասնակցեն, դարբեր աշխատանքները կա այդ գաղաբարով, մենք կլիկ կնենք data գերտանք եւ data-ի մեջ կփոխենք այդ գիտելիքը եւ արևմտահայերենը գավելցնենք, եւ որ գավելցնենք, որ հոդվածի մեջ որ այդ տեղեկությունը նշվի, արդեն արևմտահայերենով ցույց կտա։ Չի դա ցույց կտա։ Այո։ Ճիշտ հատոն համակերպ օտոմատիկ ցույց կտա։ Այո, Պիրագուրի շարքը դարձնել, որ what happens if you can't translate a word or a phrase։ Ինչ կլա եթե ինչ կլա եթ ինչ կնեք եթե փարմը կամ բարբերությունը չգարենակ թարգմանել ճիշտ արևմտահայերը, ինչ կնեք ապարակային թարգմանությունը, հա,
Ինչի բարակային, բայց հոտված է։ Արմը կամ հոտված բարբերությունը։ Գբադահի երբեմն որ ծշվարքյան անել թրության արջև գտնվի կև չեք կնաց։ Անշուշտ գբադահի, այդ ժամանակ չենք ավելցներ, օրինակ բարեր կամ շատ մասնակիտական բարեր դժվար է որ գողնորոշվին, չէ՞, դժվար է բարի ժամանակ ավելի շատ քիրքեր ունեինք, բարարաններ ունեինք, եթե մարդիկ ունին եւ գրնան դրամատել շատ ուրախ կմանան, օրինակ բժշկական հետ կապված, բժշկական բարարաններ կամ փույսերու հետ կապված, այդպիսի բարարաններ կամ ասենք աշխարհակրության հետ կապված, գիտության հետ կապված, առաջ ավելի շատ կային հայերեն այսպիսի բարարաններ։ Հիմա քիչ են, այդ ժամանակ մասնակետներ ու գտնենք, հայակետ մասնակետներ ու գտնենք եւ գահարցնենք, թե որ մեկը ավելի ճիշտ է, որ մեկը նախընտրելի է եւ ինչ կրնանք օգտագործել այս բարին փոխարեն կամ ինչպես դարձնել։ Այո, այո։ Իսկ վերադառնալով Wikipedia-HYW նախագիծեն, այո, ածածած բավական, այսինքն մեծ տիպով նախագիծ կա, որ յուրաքանչյուր լեզու ինքը որտեղ գրած է որոշ նախագիծեր, ոչ բոլորը, արևմտահայերենի բարակային մա մենք հիմնականը Wikipedia-ն է, կփորձենք զարգ տալ եւ առաջ տանին զարգացնել Wikipedia-ն որպես ասենք իբր որակավոր հարթակ, անգեյեց ցանկությունս է Wiki տարանը, որ քիրքերու հարթակ է, բայց այս ծրագիրներն ալ ունենալու համար եւ առաջ տանելու համար նոր են պետք է, ինչպես մենք Wikipedia-ի համար թիմեցինք Foundation-ին, նոր եմ պետք է, այսինքն եթե ես Wikipedia-ի համար դիմադեմ, միա Wikipedia-ի հարթակի հետ կապված աշխատանքներ գնամ դանել, այս բոլորը առանցին առանցին են, եթե ես ուզեմ օրինակի համար Wikivoyage գա, որ ճամփորդական տեղեկություններով ասենք հարթակ է, մարդիկ որ եթե ուզեն ճամփորդել եւ մանրամասն տեղեկություններ գտնել երկիներով մասին, այդպիսի տեղեկություններ դրված է այդ հարթակի վրա, պետք է այդ նախագիծին համար առանցին դիմել, այսինքն յուրաքանչյուր նախագիծ առաջ տանելու համար պետք է նախ թիմել ֆաունդեյշն, ավտոմատությունը ստանալ ու ետքը առաջ տանել։ Ազնիվ, դուք համաձայն եք, եթե ուրիշ երկիր է մեկը ցեզի հետ միանա կամ NGO-ը ստեղծի եւ Wiki տարանի իրենք արխիվ դանի։ NGO-ն հիմա NGO-ը ստեղծելը այսպես է, հիմա Wikipedia-ն մենք չենք կրնալ, Wikipedia-ի համար չենք կրնար դիմել, եթե NGO չունենայինք, որովհետև այդեն գազմագերությունը Wikimedia Armenian-ն է, մենք էլ պետք է NGO ունենայինք, անոր համար այստեղ հիմնեցինք արևմտահայ քիրուլեզու, այդպես ընդրեցինք անունը, որպեսզի ուղղակրական դարբերություններն ալ ավելի թյուրինըլա չլա, այո, նույնալա, որովհետև դարբեր անուններ որ մտածեցինք, բայց A-ի, H-ի, H-ի, H-ի այսպես խարն դիջակ մստեղ դվեց, պատպես ընդրեցինք, որ կոնե այդ խնդիրը չունենանք այս բարակային, արեն մդահայ քիրու լեզու, եվ այդ սենք ոչ ասուտապեր սենք բանի դազմագերության գարկավիճակով ովանի ներկո գրծանք մենք թիմել արեն մդահայերը Wikipedia-ի, նոր NGO-ի պետք չգա, բայց եթե նվիրադուներ կան, մենք ունենք հաշիվներ, գնան այդտեղ գումարներ փոխանցել եւ անոնք այդ ձեւով կարելի է, այսինքն արիթ ունենալ, որ այլ ծրագիրը միասին առաջ տանեն, այսինքն ուրիշ խմբակ գրնալալ չէ, այդպես է, այսինքն այդ ծրագիրը առանցին իր վարիչները ունենա, առանցին իր մեքենայիկները ունենա, այդպես են պատասխանատուները դարբեր գլան, բայց նույն NGO-ի ասենք հովանավորությամբ դա կկոչվի։ Լավ գլա, լավ գլա, ցերևս ուրիշ երկիրը մը գրուփ հանկարծ կփապակի վոյաժի վրա աշխատի, ասենք թե շատ սիրով օգտակար դառնանք, այսինքն թիմերու հետ կապված, քայլերը ինչպես պիտի ելնան, երբեք հարց չկա։ Ուրիշ ինչ Wiki-ներ կարելի է ստեղծել, Wiki տարանը քիրքերու մասին, Wiki տարանը գա եւ ասենք զիս հետաքրքրողը տարանը եւ բարարանն է, Wiki Wiktionary-ն, որ բարերեն եւ բարերու մասին ձակումնապանություն այլ լեզուներու մեջ,
եւ օրինակ եթե նկարները նկարներով զարդարվին, եթե ատուրը գտնվի բազատոր, բազգատոր եւ այլն, վաու, հետաքրքրական, այսինքն շատ հետաքրքրական է Wikipedia-ն, շատ հետաքրքրական։ Դե հուսամ որ մինչեւ Los Angeles քալած աս ծրակիներին մեկը դա քիչ մեր առաջացած գլա եւ հոս դսկսինք։ Այո, քիչ մը դժվար է, որովհետեւ նախ չեմ գիտեր եւ գնանք հաճո դնել այս Think դրա քիրը անգետ կալ նախ կետրոնանանք pediain այո ավելի զարգացնենք որակավոր հոդվածներով յետքը անպայման միստեր իմ անձանգությունս է ուիկի բանականի եւ ուիկի դարանենալը Ազդիվ մենք շատ ուրախ եղանք, շատ տեղեկատվական եւ վստահ եմ որ մեր ցիտողներն ալ շատ տեղեկություն ստացան այսօր։ Շնորհակալ եմ որ մեկ շնչով պատմեցիր, ովքեր որքան գպատմես այս պատմությունները, բայց մենք անհամբեր կսպասենք քեզի անցանք Los Angeles, եւ այդ հարցաթերթիկը եթե գարձեմ ես ունիմ ուղարկերես, ադիգա ես գտնեմ լինքը հոս։ Այո, այո, եթե մարդը արելը ղրգացեմ քեզ։ Այո, հետաքրքրված են թող սայնապնեն Google Doc-ը։ Քոնի քաղաքար մունենանք եթե մարտիկ կուզեն իսկ եթե չուզեն մենք արդեն պիտի ենք կարևոր չէ մենք պիտի սկսենք դու կուկակ Los Angeles-ի վաս ձրակիրի մասին շատ ավելի մանր մասն գտնանք խոսի առայժմ քեզի շատ շնորհակալություն կհայտնեմ ասե խնդրեմ ես աշխանգացուն գայտնեմ միան կուզեմ նշել որ այդ հարցաթերթիկը այսպես միան նախնական քայլեր է սկիզբի համար է որպեսի տեսնենք ցենք գիտնանք ցանկություն ունեցողներու ասենք թիվը որոշ չափով յետքը անոնք որոնք արդեն յետ նամակի իմագի հասցեներ պիտի գրեն այդտեղ մենք իրենց նամակներով կգապինք եւ այլ մանրամասնություններ միասնաբար անշուշտ կհամատրենք եւ կխնդրենք այո այս առաջարկությունները ես աշատ Խնդրեմ։ Այս հարցաթերթիկը սիրելի բարեկամներ, բարձ նախնական բանն է, ինչպես որ ազնիվը ասավ, ես նայեցա, այսինքն մենք ցերանունի եւ իմեյլը գտնենք եւ գարձեմ որ երգիրան ըլլալը, շատ գարչ գդրուկ այդ մանրամասությունը գտնենք, հետո եւ որ իրենք ստանալի հետո բոլորին հարցաթերթիկները, questionnaire այսինքն իրենք ցեզի գգավին եւ շատ ավելի դերեկություն գահարցնեն ցեզ մեջ ցեր մասնակցությունը ուսումը երևի գամդարիքը եւ այլն հասցեն անում առայժմ այս կանով մի փաբարարվինք ես կնամ թե մեկ ժամալ խոսիլ ազնիվին հետը որովհետեւ շատ հետաքրքրված եմ եթե մի գադեցիր ես ալ հարցունիմ երբ որ գստեիր թե վստահ շատ խոսա դես նույն բաները պատմած ես Ես ամեն անգամ գտնում եմ այդպես որ գարձես թե առաջին անգամն եմ գտնում։ Չէ, հայտնի է։ Ուրեմն գսիներ աշխատանքը եւ երանտը դեղն է ազնիվ, Զագավին երանտը դեղն է, բրավո շարունակե։ Միջատ ասեմ որ ես ազնիվին հալեբեն ծանոթ եմ իրեն դամ եղբորը հետ։ Անանք որ բոլորին բարև, մեր գոմե եւ հուսամ որ Հայաստան գալուն դեսնվին։ Աբա հով մնա։ Անպայման։ Հաճողություն քեզի եւ անհամբեր կսպասենք լրատվին իմեյլներին եւ ձեր նոր լուրերին։ Առայժմ բարի քիչ ալ։ Շնորհակալություն բոլոր անոնք, որոնք ուքան Հայաստան, Երևան, գրնան գապիլ եւ սիրով։ Իսկ ո վերջին փամը օֆիս ունի կամ դուներեն աշխատի։ Երբ որ առանցնացանք օֆիս չգրցանք անել, որովհետեւ չգրցանք ունենալ, որովհետեւ արդեն կորոնայ էր եւ փակվեցանք մեր ներում մեջ այո բայց ասկե իդ արդեն սկսած եմ մտածել որ այսինքն դեմ ունենալ որ մարդիկ կարենան քանդիվի հայ եւ այո մեր եթերով այդ բոլորը գդարած են եւ որ հստականա հասցեն ժամերը բոլորը մեծ հաջիկով գսպասենք հաջողություն ազնիվ առայժմ փարիքիշը անաբես Սիրելի դիտողներ, խնդրեմ, շատ շնորհակալ ենք, որ հետևեցաք այսօր, եւ կհուսամ, որ շատ բաներ սորվեցաք, ինչպես ես, եւ կհուսամ, որ գրնակ առնչություն ունենալ ձեր օգնությունը, ձեր գամավորությունը ցուցաբերեցեք, օգնեցեք այս Wikipedia-ն թողարկանա, արդեն բավական հարաճկացած է, բայց ավելիով թողարկանա մեր լեզվին համար, մեր ինքնության, մեր քոյադևման համար։ Առայժմ բարի քիշեր, երկու շաբաթին գրգին դեսնվի։ Thank you.